Այ ընդդիմությունը շատ է հեգնում այն բառը, որ մենք ժողովրդավարության բաստիոն ենք դառել, բայց ահա այսքան քաղբանտարկյալ կա։ Նախ բաստիոն բառի մասին ես ուզում եմ ասել, որ այդ տերմինի, այդ համեմատության ուրեմն հեղինակը ես եմ, 2018 թվականին Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համաժողովում եմ սա ասել, եւ ուզում եմ ասել, որ էլի սխալ են հասկանում։ Ժողովրդավարության բաստիոնը ժողովրդավարության միջնաբերդը չի, ամենաժողովրդավարը չի, այն տեղը չի, որտեղ բոլոր հարցերը ժողովրդավարության հետ կապված լուծված են, ինստիտուտները կայացած են եւ այլն։ Բաստիոնը դա այն վայրն է, որտեղ սովորաբար տեղի են ունենում այս կամ այն հարցով մարտերը, հա, դա ավելի շատ առաջնագծի նույնական չի, բայց ավելի շատ ավան պոստի իմաստ ունի, եւ հիմա որևէ մեկը չի կարող ժխտել, որ ժողովրդավարության համար գործընթացներ են հանուն ժողովրդավարության եւ ժողովրդավարության դեմ ուրեմն գործընթացներ են տեղի ունենում եւ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ տեղի ունեցող գործընթացները նաեւ այս ասպեկտը ունեն։ Իսկ քաղբանտարկյալներ Հայաստանի Հանրապետությունում, նորից եմ ասում, չկան, եւ այդ հարցը միանշանակ ունի այս պատասխան։